Ես էի կան, որ ձեզ մեմ աս մանցեր ինձ մեմ նեղվի կիմա, բայց ներեցեք ինձի, կիչ առաջ ես ձեզի նեղացուցի, հիմա ներեցեք ինձի, ուրեմն նորեն, ուրեմն կոնֆերանս մգար բիզնեսմաններու, բոլոր Կանադայի հոգևոր բիզնեսմաններու, gospel fellowship, ուրեմն բիզնեսմեն, եւ իրենց խոսողը ես էի, ուրբաթ եւ երեք, եւ բացարիք հրաշքներ ապրեցանք, բացարիք հրաշքներ, երեք եսօրեն, երեք առավոտյան session-ին, խորին որ ամենա ոչ Հայտի, ոչ Աֆրիկա, ոչ ալ Պակիստան, բայց ասկոմերուն մեջ Աստծո զորություն այնքան զորավոր է, որ առանց որանցերու համար աղոթեցինք, մոտ 25 հոգի բժշկվեցան, եւ անտատար եդեւ գուկային գոր իրենց վկայությունները գուդային գոր փախանք, դիգինիս հետ դուրս փախանք, քանի որ անտրադարձանք, որ միջի գրնանք դուրս ելնել, եթե շարունակենք սրահի մեջ մնալ, բայց Աստծո փառք ուզեմ տալ, իսկապես ամեն ինչ որ դեր հրաձե։ Աստծո տակավորությունը հարաճ կերտա, Սուրբ Հոգին կգործե, եւ դերը բաներ գնե, որ մեզի գզարմացնեն ամեն օր, եւ իրեն փառք ուզենք տալ իսկապես ամեն ըրածին համար եւ ամեն շնորհքի համար, որ դերը գկատարե իրեն աստքին մեջ եւ իրեն ժողովրդին մեջ։ Այսօր ծանոցումներուն մեջ ծանոցումը ավելցնեմ կարելի, թեպետ եւ պատկամին մաս կգազմե, այն է, որ ովքեր որ անդամ գուզեն լալ աշ եկեղեցին, եթե գուկակ եւ անդամ չեք, եթե գուզեք, արի մեկ անգամ ծանոցում գնենք, որ գսեք, ով որ գուզե անդամը լալ, մեզի տողոսե, որ իրեն արունը արձանակրենք եւ աղոթենք իրեն համար, եւ բաշտոնական ծեղով անդամ ծեզի արնենք, ինչ է դարբերությունը մեկը, որ անդամ չէ եւ անդամ չէ, դարեկան մեկ անգամ ուրեմն գունենանք անդամական ժողով, որ եկեղեցին որոշումները գլան, վարչությունը գնդրվի, եւ այդ բահին մեջը անդամներն են, անոնք որ արձանակված անդամներն են, անոնք են, որ քվե գուդան, եւ իրենց քվեին որոշում ինչ որ լան է, եկեղեցին այդ ուղությունը գարնե։ Ուրեմն եթե մեկ տարի են ավելի է, որ այս եկեղեցին գուկակ, եւ եթե գսեբեք, որ այս եկեղեցին ծեր եկեղեցին է, հովիվը ծեր հովիվն է, ուրիշ եկեղեցի չունեք, մի անհոս գուկակ, թուրը բաց է ձեզի համար, խնդրեմ, որ շուտ մի ինձ եսեք, գամ Ղևոնդ եղբոր ասեք մեր ադենաբերը, եւ հաջորդ շաբաթներուն մեջ ուրեմն 10 կարագություն բիլի ունենանք, երկու անգամ պետք է դեսնվենք, որ ալ ավելի մտածենք ինչի անդամիմը բարդագանությունները եւ այլն, եւ բաշտամունքի ընթացքին ցեզի գնտունենք եւ գտիմավորենք իբրև նոր անդամ, եւ անգևերջ ձեր կյանքը պիտպոխվի եւ եկեղեցին կյանքը պիտպոխվի, ամեն, հալելույա, ամեն, ամեն, քանի որ իսկապես գուզենք, որ դերը փառավորվի, եւ չենք ուզեր բոլոր մեր կյանքը տուրիստ լալ, տուրիստ լալը լավ է, չէ՞, բայց մեր քաղաքին մեջ եթե տուրիստ ենք, դե հոնդեղ պրոբլեմ կա, հոնդեղ պրոբլեմ կա, եւ անոր համար դերը դա, որ գրնակ ավելի կմիտ կյանքեր ունենալ Աստծո բարքին համար։ Հատվածը, որ կարդացինք այսօր, ուրեմն Մարգոս ավետարանին մեջ, ուրեմն երկրորդ գլուխին մեջ, Ռաֆի եղբայրը մեզի կարդաց հատվածը, որ գիտեք, արդեն լավ գիտեք, որուն մեջը գտեսնենք դարբեր խումբեր, եւ այդ խումբերուն մեջը դարբեր տեսակ անձնավորություններ, եւ հրաշք կպատահի, փրկություն կպատահի, եւ այսօր գտեսնեմ ադոր մեջը եկեղեցին պատկերը, եւ ուզեմ ձեր առջևը այսօր խոսիլ ավելի եկեղեցիի մասին, եկեղեցիի մբարդականության մասին, մեր եկեղեցին դեսիլքին մասին։ 56 տարի է, որ գոյություն ունի մեր եկեղեցին, չեմ գիտեր, որ մեկ ամիսին մեջ սկսեր է, գնայիմ եդևը Փայլիկ Քրոցը, Սարգիս եղբորը, դարվան մեջ որ մեկ ամիսներ, որ սկսավ առաջին ժողովը, գիշեք արդյոք, նոյեմբերի ադեններն էր, ուրեմն նոյեմբերի ադեններն էր, այս ամսուն մեջներ, ուրեմն 56 տարի է, որ անհատներ հավատարիմ այս եկեղեցին մեջը իրենց ծառայությունը կբերեն, որ քաղաքին մեջ, Մոնտրիալի մեջ մեր եկեղեցին աղ եւ լույս լա Աստծո պարքին համար։ Եվ Աստծո պարք ուզենք տալ, քանի որ եկեղեցին հիմնյած է դերոջը խոսքին վրան, եւ այդ ածույնը, որ կբռնե որ եկեղեցին, Աստծո խոսքն է, Աստծո սրբազան խոսքն է, որ կկարոզվի ամեն գիրակի, եւ անոր վրան է, որ հաստատված է մեր ամեն դաստիարակությունը, ամեն ծրագիրները եւ ամեն դեսիլքը։ Եվ այս հատվածին մեջ, որ կարդացինք, եկեղեցին է, որ կտեսնեմ այսօր, եւ ուզեմ փերել ձեր առջևը Աստծո շնորհքով, որ գնանք ամեն մեգերնիս
յուրացնել մեր յանկերուն մեջը եկեղեցին իրականությունը, եկեղեցին դեսիլքը եւ անդրադառնանք արդյոք ինչ է մեր բաժինը, ինչ կբերենք որ մենք իբրև հավատացյալ, իբրև անհատ, ինչ կբերենք որ այս բաժինին մեջ իբրև եկեղեցի եւ իբրև անհատ։ Ուրեմն հոս խումբին մեջ գտեսնենք 4 տարբեր տասակարգ ժողովուրդ։ Գտեսնենք ընտանուր ժողովուրդը 1, ընտանուր ժողովուրդը, որ ամեն օր եկեր էին Հիսուսին մտի գնելու։ Երկրորդ, գտեսնենք 4 բարեկամներ, որ գարելի ժողովուրդեն մաս կգազմային, բայց ժողովուրդեն ելան եւ քացեր են իրենց բարեկամը, որ անտամալույց է Հիսուսին կով բերելու համար։ Երկրորդ, գտեսնենք հիվանդը, անտամալույցը, որ ինք ծևոմ ժողովրդին մաս չի գազմեր, հերու է քալու գարելյություն չունի նույնիսկ, բայց բախտավոր մեկ մնեկան, որ բարեկամներ ունի, որ իրեն իսկապես կսիրեն, եւ այս բարեկամները կացեր են իրեն քրգեր են Հիսուսի կով բերելու համար, եւ չորորդ, անցը որ գա, որ ինք իրմով խումբ մնե Հիսուս Քրիստոս, որ ինքն է, որ ամեն 3 տեսակարգ տասակարգ ժողովուրդը իրեն սուրճն է, որ գտարնան։ Եկեղեցին մեջ բազմաթիվ անձեր ունենք, որ գուքան եւ գերտան։ Այս պատկամը պատրաստած Ադենս փորձեցի ցանգս առնել քիչմա եւ անդրադարձա, որ Մոնտրեալի մեջ իմ քալես իվեր, ուրեմն քիչ Ադենեն 14 տարի մի լա, որ գզարայեմ այս եկեղեցին մեջ 14 դարվան մեջ դենք, մոտավորապես 1000 ընտանիք կա, 1000 ընտանիք կա, որ այցելած եմ, 1000 ընտանիք կա, որ գսեբեն, որ ես իրենց հովիվն եմ եւ գխորին, որ այս եկեղեցին իրենց եկեղեցին է։ Փարք դերոց, մեկ ամեն գրնասել ասոր, 1000 փարք դերոց, բայց հիմա նույն Ադեն գսեք, եթե ամեն ընտանիքներ այդ 1 հոգի կա ամեն գիրակի, այսօր 1000 հոգի պետք է լայն գաստե։ Ուրեմն կնշանակի, որ նույնիսկ այդ բազմաթիվ խումբեն, որ կան, շատեր կան, որ մի անզադիկ է զադիկ, ծնունդ է ծնունդ, եւ Ադեն Ադեն միան եկեղեցի, եկեղեցի գուքան։ Ասել է, թե իսկապես հերու խումբ մնան, խումբ մնան, որ իրականության մեջ դժվարություն պիտի ունենանք, ես եւ դուք սեբենք անոնց ամենը իսկապես եկեղեցի մաս։ Ինչու համար, քան որ մեկը, որ եթե դարին մեկ անգամ գուքա, չես կրնար սեբել Ադի, որ իսկապես քու անդամներդ մեկն է կամ մաս կգազմե խումբեմը։ Ուրեմն նույն Ադեն կարելի անցը Թիմ Հորտոն շաբաթ անգամ մգրնա երտալ սուրճ մխելը խմելու համար։ Ուրեմն կրնանք երևակայել, որ իսկապես եթե մեկը խումբին մաս կգազմե, դուք որ հոսեք, հավատարիմ եք, ամեն գիրակի գուքակ բնական է, որ հովիվը եւ վարչությունը նույն տասակարգի չի տներ ցեզի։ Նույնիսկ եթե անտամ չեք այս եկեղեցին, նույն տասակարգի չի տներ, քանի որ 1000 ընտանիքը, 1000 ընտանիքին մաս դուք արգ կգազմեք, որ իրենք իրենց կխորին, որ այս եկեղեցին մաս կգազմեն, բայց Ադեն Ադեն մի անգուքան նեղության մեջ են, տելեֆոն գնեն, բանին վետկունինն է լուր գուդան, չեն ոյ եւ մեկ ծով եկեղեցին իրենց կյանքին մեջ դարբերություն մը չունի, կարևորություն մը չունի։ Ուրեմն քան հիմա անձերուն ասին, որ միշտ գուքան, անձեր որ միշտ գուքակ եւ միշտ գուքան, տարբեր տասակարգներ կան, ան որ գուքան եւ գերտան եւ ցեւով մը բարդականություն մը կգադարեն, գիրակի արդու եկեղեցի կացի, կորձս կադարեցի, կորձս սրի եւ բարդականությունը սրի, բադվելին ինձի դեսավ ուրախացավ եւ հիմա դրնամ դուրս երթալ եւ գնամ ետ երթալ եւ կորձերուս երթալ, գրնամ ուշ հասնել, գրնամ շուտ երթալ, կարևորը մի անասանք, որ աչքի երևնամ, որ անձերը դեսնեն, որ անցա ջիմը հրի, գիտեք շատ ադեն գսենք, մի երթանք մի ան ջիմը բիտենք, մի ան մի երթանք մի ան ինձի դեսնեն, եվ հետո մի երթանք, ասել է, թե իսկապես պրիորիտե չէ, եվ գիտեք, որ նույնիսկ անոնք, որ մի ան գուկան եւ ասանք գանցին երթան, նորեն կսիրենք եւ նորեն կհարկենք եւ նորեն կհոտենք, եւ որչապ Աստծո փառք կուզենք դալ ամեն մեկ անձին համար, որ իսկապես դերը իրեն սրդին մեջ դեղը կրաված է եւ գանցնի գայցելը նույնիսկ 1000 նանկին համար, որչապ փառք կուզենք դալ իրենց ամեն մեկուն համար, եւ կհոտենք, որ դորը օրը դերը կորձ մը գադարի անոնց մեջը, որ իրեն կրնան ալավելի հավատարիմ կրնան կալ։ Բայց ինչ է եկեղեցին դեսիլքը, եթե խոսենք եկեղեցի, ինչ է մեր եկեղեցին դեսիլքը, մեր եկեղեցին դեսիլքը այն է, որ եկեղեցին դարձնելը,
Բավական ժողովուրդ է լա, եւ այդ ժողովուրդը բավական տրամդան, որ ծախսերը վճարվի եւ ամեն բան դառնա, եւ գիրակի եկերակի նույն պատմություն ունենք։ Այս է մեր եկեղեցին դեսիլքը։ Ուզեմ ցեզիսել, եթե մեր եկեղեցին դեսիլքը ասեն է, ես հիմա ավելի կարոս դալու պետ չունի, հիմա գրնամ գենալ եւ գրնամ դունս երթալ, վալիզս պատրաստել, օտագան երթալ, օտանավը սառնել եւ Ֆրանսա վերադառնալ։ Մեր նպատակը ավ չեք, ուզեմ ցեզիսել, դուք որ ցեր տրամները հոս կբերեք, ցեր տրամները չեք բերեր, քանի որ եկեղեցին ֆակտուրներ պիտի վճարե։ Ցեր տրամները չեք բերեր, քանի որ եկեղեցին տրամի պետք ունի։ Բայց դուք որ ցեր դասանորդները կբերեք, կբերեք, քանի որ հայտնություն ստացերեք Աստուծմե, որ ինչ որ ունենք Աստված է, որ մեզի դված է։ Եվ Աստված գսե, «Բեր ինձի քու դասանորդը եւ պիտի դեսնես, եթե երկինքին բադուհանները ես մի չի բանամ, եւ եթե մի չի ղրգեմ օրտնությունը քու ցանկերու դրան»։ Ուրեմն երբ ես դասանորդս կբերեմ եւ ես կպատրաստեմ եւ եկեղեցին մեջ դասանորդս կբերեմ, Աստծո շնորհակալություն գսեմ, քանի որ ինձի օրտնած է, եւ գուզեմ, որ դեր ադոր միջոցով դեսնե, որ նույնիսկ ինչ որ պետք ունեմ, ադոր մեծ մասը, որ մեծ մասն է, իրեն յետ կուտամ, բարձավես իրեն thank you ասելու համար։ Ուրեմն հոգս չէ, եկեղեցին ֆակտուր պիտի վճարե կամ պիտի վճարե, եւ այլն, անոր համար չէ, որ կուտամ, կուտամ, քանի որ Աստծո խոսքին գուզեմ հնազանդ տալ։ Հետո եկեցի, որ գուքանք, ինչու համար եկեղեցի գուքամ, եկեղեցի գուքամ, քանի որ դեսիլտ մունենք։ Գիտեք, շատ կճամփորդենք երկիներու մեջ, եւ միան վերջին 1.5 ամսվա մեջ Հայաստան, Ֆրանսա, Պակիստան, Թուրքիա եւ Կալիֆոռնիա, այս ամեն քաղաքները կհասցնեմ վերջին 1.5 ամսվա մեջ։ Եվ շատ հետաքրքրական է, երբ կգտնվենք Հայաստան կամ Պակիստան, ուրեմն մեր մեջ կան, որ Սուրիա հայերեք եւ Սուրիային եկած եք, եւ լավ հասկնակ ինչ որ միցեմ։ Գիտեք, շատ ադեն գնախանցին ժողովրդին, որ գտնվեն Պակիստան, Հայաստան կամ Սուրիայի մեջ։ Գիտեք ինչու համար, քանի որ մեզի գսեն, մի ան մեր թուղթերը ըլլան, մի ան եթե Կանադա հասնենք, մեծ երազ ունեն, երազ ունեն, որ օրը իրենց թուղթերը ըլլա եւ օրը հասնենք եւ Կանադա կանք։ Երբ Կալիֆոռնիա գտնվեի երկու շաբաթ առաջ, ամեն ընտանիքը սոնային, եւ ես բզդիկ էին, հիշեմ Բեյրութի մեջ, գիտեք, Լերներուն մեջ շտորա քյուղը կար, հոնդուն ունեինք, եւ ամառները ամեն ընտանիքները հոնեինք, եւ Կովկովի կայինք դե ընտանիքները, գամ Soccer World Cup-ը կար, ֆուտբոլի մասին գխոսեինք, գամ գխոսեինք մի ան մեկ նույթի վրա, ինչպես միտնենք, որ Ամերիկա երթանք։ Ուրեմն ասեր նույթը, Ամերիկա միջերթանք։ Ուրեմն նայեցեք, ամեն անոնք, որ գխնտակ գոր ծեր մանկության մեջ, ամեն անցերը, որ ադի շատակները ունին ցերկերն իր վերերեք, դեսակ ամեն շալեր, Ամերիկա միջերթանք։ Եվ գիտեք, մեզ աղբոր երածներ ունենք, դոլարները ծառերուն ռա են միդի հավաքվի, գիշեր ամեն ադամեն մատմությունները։ Եվ հետաքրքրական է, որ Ամերիկային մեջ հետեւյալըսի, Կալիֆոռնիա, Պասադինա մեջ հետեւյալըսի, նայեցեք, հիմա Ամերիկա եկանք, Ամերիկա ենք, մեր կյանքը ամեն բան գադարյալ է։ Եթեք անցերը լալու սկսան, երբ անցյալ շաբաթ Կալիֆոռնիայի մեջ ասիսի, քանի որ Կալիֆոռնիա եկանք, բայց Կալիֆոռնիան ամերիկան դոլարը չի փոխեց մեր կյանքերը, չի փոխեց, նորեն նեղություններ ունի, նորեն դժվարություն ունի, բայց ինչ է լավ է Պակիստանի մեջ, Հայաստանի մեջ, կամ դարբեր երկիներ, անցեր հույս ունին, որոր մե իրենց յանքը պիտի բարելավվի, եւ պիտի կան երկիրը, որուն մեջը ուրախություն, խաղաղություն, հարստություն, ամեն բան պիտի վայլեն։ Մենք որ հոսենք հիմա, ինչ է մեր երազները։ Թուն որ հոսես, վերջապես եկերես, եկար, եկար, դոլար արգա ցերկիտ մեջը գտեսնես գոր, բայց ինչ որ գա չի բավեր գոր, ալավելի գուզես գոր, եւ ան որ ալավելի ունի, ալավելի գուզեն եմ, կանտրատարցանք, որ մեկ խոսքով սոր վեցանք, որ որը մեկ երգիրի մեջ որ գուզես լալ, նույնիսկ եթե աշխարի ամենալավ երգիրին մեջը լաս, այդ աշխարին ամենա մեծ հարստությունները եւ օրտությունները չեն, որ քու կյանքդ պիտի կոհացնեն եւ կյանքդ պիտի լեցնեն։ Ցեզի արծում մարծնեմ, Սուեդը լավ երգիր է կամ ոչ։ Հա, մեր մեջ կան, կան անձեր, որ Սուեդեն են, հոս հարս եկերեն, ուրես քույրիկ հոսես, Սուեդը աշխարի լավագույն երգիրներն են մեկն է,
որ անցնելուն շահը եւ յանքի ապահովությունը ամենա լավագույններն մեկն է Հայաստան, եթե առաջինը չեն է, երկրորդն է, Կանադայեն շատ ավելի բարձր է գարանտի ցեզի գսեմ։ Բայց գիտեք, Սուեդին մեջն է, որ ամենա շատ մեծ թիվով անցեր անցնասպան գլան։ Ուրեմն ուր գուզեմ գոր հասնել։ Մենք հասկացանք հավատացյալներ, որ մարդիկ, որ սուրճն են, պետք չէ խափենք, մարդիկ Հիսուսի պետք ունեն։ Մարդիկ Հիսուսի պետք ունեն։ Որևէ մեկ երկիրի մեջ, որ անցեր Գաբրին, Հիսուսի պետք ունենք։ Պետք ունենք, որ Հիսուս այցելել է մեր յանքերը։ Պետք ունենք, որ Հիսուս տպնա մեր յանքերուն։ Պետք ունենք, որ Հիսուս կա եւ մեր յանքերուն մեջը իրեն օծում է, իրեն սերը տնե։ Պետք ունենք, որ Հիսուս փոխե մեր յանքերը։ Եվ գիտեք, ան որ գսկսի աջիլ հավատքի մեջ, այդ անցնե որ գհասկնա ասի։ Գհասկնա, որ չեր տարգոր եկեղեցի բարձավես բարդականություն մը գտարելու, բայց եկեղեցի գերտագոր, քանի որ գուզե գոր համթիբում ունենալու իրեն փրչին հետը, գուզե աջիլ, գուզե մեծնալ եւ գուզե հարած չերտալ, գուզե ավելի ջանչնալ իրեն դերը, քանի որ իրեն դիրոջը պետք ունի, քանի որ պետք ունի, որ իրեն դերը իրեն տնա պետք ունի, դերոջը հետ աջի մեծնա եւ դերոջ համար բդղապեր անձնավորություն մը դառնա։ Ուրեմն այս 4 անձնավորությունները, որ կացին իրենց անտամալույս բարեկամը բերին, անցեր էին, որ ժողովրդի մեջ տային, եւ հիշեցին, որ բարեկամ մոնեն։ Հիշեցին, որ բարեկամ մոնեն։ Գուզեմ այս արավոտ հիշես քու բարեկամդ։ Գուզեմ, որ հիշես այս արավոտ մեկը, որ մոտ է քեզի։ Գուզեմ հիշես այսօր թրացիդ, գուզեմ հիշես այսօր անձնավորությունը, որ կարելի մոտ ես իրմե, եւ գիտես, որ ադամցը նեղության մեջ է։ Եթե ցուն գիտես, ինք չի գիտեր, որ ադամցը Հիսուսի պետք ունի։ Ֆրանսական աշտամունքին մեջ ասի, թույլտվեք, որ ասեմ, իմ տրացիններս, Ջիշկովիչ տրացիններս հույն են։ Շատ լավ, շատ զարգացած, շատ լավ ընտանիք մը, եւ երբ գտեսնեմ իրենց տունը, իրենց օտոները եւ այլն, սկացում ունեմ, որ ամեն բան շատ լավ է իրենց յանքին մեջ եւ բանի մը պետք չունին։ Օրմը դիգինին բաբան դեսավոր գուկագոր, եւ դեսա որ իրեն թեմքը շատ դխուր է, եւ իրեն մոդեցա, քանի որ գբարևենք իրար ու եւ այլն, ինչու համար դխուր ես, քեզի դխուր գտեսնեմ, որ թրացի, անունը չեմ գիտեր, թրացի գսեմ որ, ուրեմն ինք արի մանուս չի գիտեր, ինձի թրացի գսեմ որ, ուրեմն իրար ու թրացի գանչեն որ, իրեն ասի դխուր քեզի գտեսնեմ որ, ինչ կլա որ, սա վաղը աշխարին վերջն է, ժամացա, ասի հայտնություն ունիս, ասի փամմգա, որ վաղը աշխարին վերջն է, չէ, սա ինձի համար վաղը կյանքիս վերջն է, ասի ինչու, սա կան վաղը շատ մեծ գործողություն մը պիտի ունենամ, եւ գիտեմ գոր, որ պիտի մեռնիմ գործողության ադնա, անոր համար աշխարին վերջն է ինձի համար, եւ հիմա հասկացա, որ բարապ դեղ չէ, որ իրեն բարևերեմ, միսեր թե աստված դեսիլք ունի, աստված երազմ ունի ադ մարդուն համար, եւ ադ մարդուն ասի, գիտես ասի, ես կհավատամ աստուծոմը, որ ինք մերելներեն հարություն արեր է։ Սավ ես հույն եմ, օրթոդոքս եմ, ես արգա հավատամ, որ Հիսուս հարություն արեր։ Բայց գիտես ինչ կնշանակե, Հիսուս մահը դալաբեց, հաղթեց մահին եւ հարություն արավ։ Եթե ցուն վաղը համոզված ես, որ վաղը պիտի մեռնես, եթե գուզես գնան կաղոթել, որ վաղը ցուն հարություն արնես։ Ասես սկսավ գեսալ, սավ ցուն կհավատաս արան բաներու, շանշուշ կհավատամ։ Եթե չհավատամ, նե չեմ զարայեր Աստծո։ Սավ ինչ պետք ենամ։ Էսի թույլդուր, որ աղոթենք իրարու հետ։ Եվ աղոթած ադենես իրեն դարի ավաշխարությամբ աղոթքի մեջ, եւ կամաց-կամաց պատրաստեցի, ինչի որ ադեղը քանք, որ իրեն ասի, հիմա գրտնե եդեվես, ասա, ես մեղավոր մնեմ, եւ ինք գեցավ, ես մեղավոր մնեմ, եւ ասի սազադեն, ասա, ես շատ մեղավոր մնեմ, ես շատ, եւ ինձ գտնակ ասի, բայց ես շատ մեծ մեղավոր մնեմ, ասի Աստծո փարդուր, քանի որ Հիսուս Քրիստոս մեղավորներուն համար է, որ մերեր է, եթե դու մեղավոր ես, դե ճիշտ քեզի համար է, որ Հիսուս մերեր է, ուրեմն ուրախացիր, լավ նորմանես, Հիսուս քեզի համար խաչին ռան մերավ, որ դու ցանկ եւ ալավելի ցանկ ունենաս, եւ աղոթեցին, աղոթեցի իրեն բժշկության համար, եւ երկրորդ օրը քնած գործողության համար, երկրորդ իրգուն տելեֆոն արեցի, հասկնա մարդը մերավ, Գաբրիգոր,
Քեզ կանո եթե մերավն է ամեն թաղին մեջ հայդարակ բի ելամ հետո ցեն ասմարտ ինչ կզեգոր եւ ինչ կլաղոր տելեֆոնը երի աղջիկը պատասխանեց բաբան ինչպես է շատ լավ է գործողությունը վերջացել է եւ արդեն արթուն է եւ քիչ արդեն վեր ճաշ պիտի բերեն իրեն հալելույա փարտերոջ մի քանի օր վերջ եւ ինք գրեթե 10 օր հիվանդանոց մի մնար ռիհաբ պիտի երթար հետո մի քանի օր վերջ իրեն դեսա Թողին մեջ եկերը կովը քասի Սիտունի Վանտանոց պետք է լայր կովը պիտի գայի քեզի աչելու համար ասավ աստված քո աուտները դլսեց ես չիմերա հարություն արի ինչպես ինձ եսիր եւ իմ ամեն բան լավ եմ ռիաբին ու ինձ մի չերտամ Տրացիս Հիսուսի պետք ուներ քու տրացիդ Հիսուսի պետք ունի ասել եթե հասուն հավատացյալը այն հավատացյալն է որ Իրեն սրդին մեջ concern ունի, գմդահոգվի, գմդազե, ուրիշ անձերուն մասին, որանում կար դերոջը տանը։ Ուրեմն մեր եկեղեցին դեսիլքը այն է, որ մենք միան չորտնվինք, մենք որ հոսենք, բայց ամեն մեկ անհատ որ սուրճն է, դուրսն է, անի իմանա, որ Հիսուս Քրիստոս իրեն հանդեպ շնորհք ունի, որ իրեն պիտի դա։ Եվ մեր եկեղեցին, մեր անդամներուն դեսիլքը այն է, որ կգնանք հասնել մեր սուրճի ժողովրդին, եւ անոն կգնան փրկություն, կյանք եւ ալավելի կյանք ունենան։ Այս բարեկամները կացին իրեն անտամալույս բարեկամը Պերին, եւ երբ Պերինն է թյուրին չեղավ, քան Հիսուսի առջև ներգացնել է թյուրին չեր, ասել է թե իրենց մեջը գամ կար, իրենց մեջը ասանք զորավոր կոմենտմենտ կար, անպայման պիտի բերեին եւ չի հուսահատվեցան, դժտամին տարբեր ձևով դժվարություններ կբերե, որ այդ ծրագիրը որ գուզես սնել, գեցնե, եւ եթե հարցնենք անոնք, որ մեր եկեղեցին մեջն են գարելի հիմա 50, 55, 56 տարի վեր, եւ գրնան ցեզի պատմել, ամեն անգամ որ դժտամին տարբեր ձևերով աշխատեցավ, որ այս եկեղեցին կոչվի, որ այս եկեղեցին դեսիլքը չի շարնակվի, ոչ թե միան այս ամեն եկեղեցիները սատանան չուզեր, որ եկեղեցին իրեն դեսիլքը գրնա հաճողիլ եւ գրնա Քրիստոսի պատկամը կարոզել եւ գրնա աղ եւ լույսը լալ ուր որ դեր իրեն թրած է։ Բայց այդ չորս բարեկամները հարադևեցին։ Երևակայեցեք, Դանիկը ելանդուն իմա, Դանիկը քագեցին եւ իրենց բարեկամը Դանիկեն վար իջեցուցին։ Իրենց բարեկամը Դարիկեն վար իջեցուցին։ Շատ ադեն երբ ամեն բան սահուն չերտան է մեր կյանքին մեջ, կսենք ու աստծո կամքը չէ, ետ կկաշվենք։ Շատ ադեն գրնաս աստծո կամքին մեջ լալ, բայց դերը քո արջևը թույլ գուտագոր, որ դժվարություն մնա, որ չափեք ու հարադևությունդ, թուն հարադև անցմնես, մեկ մնես, որ պատրաստ ես բայկարելու։ Գիտեք ով են հարադև անձերը, այդ անձերը, որ իրենց ներսիտին դիսիպլինի դակտերեր են։ Անձերը, որ հարադև չեն, այդ անձերը գյանքի հովին համեմատ գերտան։ Օրմա ասանք, օրմա անանք, օրմա ասցևով, օրմա անձևով։ Գիտեք, ես ռեժիմի կողմը դարություններ ունեմ։ Գիտեք երբ ռեժիմ գնեմ։ Գիտեք երբ ճաշը չեմ սիրել։ Այնադեն ռեժիմ գնեմ։ Դժվար չէ ռեժիմն ես եւ ճաշը որ քո արջևը դե չես սիրել։ Թեպետ թե չի բադահիր այս շաբաթ ռեժիմս հաղթվեցավ։ Ցերմեջը քուրի մգա որ դոլմաներ շինեց եւ հասկացակ ինչով դա դոլմաները շինեց եւ այդ դոլմաները մեկ են մեկ օֆիսի սեղանին վրան դեսա ուրեմն ամեն մեկ շաբաթվա ռեժիմս ամենը վրան լեմոն կապվեց կամ վեցավ ոչ թե դոլմային վրան ռեժիմիս վրան եւ վերջացավ ռեժիմս ուրեմն բայց գրնակ Երևանը ծյուրն է Պամը ասել գրնաս ու լավ պամը բիտնես եւ արդեն սիրտը դադան գուտ է, բայց երբ սիրտը հակարակ է, այնցևով որ գսկաս, որ դժվարություն մգա եւ պիտի հարադվես, բիցես ոչ պիտնեմ, թեմ պիտի տնեմ, հաղթություն պիտի տանեմ, մինչեւ վերջ եւ հոնգը դեսես, որ աստծո ուժը, աստծո զորությունը պիտի կարե եւ պիտի գնաս հարաջ երթալ եւ պիտի գնաս հաղթականը լալ։ Եղբայր քուրիկներ, ճշտամին գուզե միշտ քեզի հուսադության մեջ բահել։ Ճշտամին գուզե միշտ որդուն գիվապը լաս, տասլիմը լաս, հանցնվիս։ Ճշտամին գուզե որդուն թույլնաս,
Tristamin guze yetegırna ammen giragi pammagı hınare vortun yegeretsi çikas. İnçü amar kanavir basu hoskı gülüses asu hoskı kezi bidi ortne kezi bidi poxe o şapatı darper bidla orı darper bidla pamme bidi ardens asu bidi harkes yev asu az kez bidi harke ku altneret bidi harke kanavir iren jamanak gudaskor ku şapatma meç. Tristamin çuzer vortun deroçe hamar disiplini dakman nas. Tıştamın çözer, vurtun harade ve las. İnşu amar, mar yete las, bide ortnaviz. Yete las, bide ortnaviz, bide haraç yertas. Tıştamın çözer, vurtun surpir kıgartas. Tıştamın çözer, vur hamar ner sorviz. Tıştamın çözer, vur dere para vores. İnşu amar, kanı vur yete enes, hahtutyan meç bide mümdas. Anur amar, yekpahir kuyregi. At çors paregamları, negutyunler unetsan. Բայց հարադև մնացին, տանիքը զագեցին, քինը վճարեցին, վստահ եմ, որ Ադունին դանդերը փարգացավ և գերավագայեմ իրենցին, հոգմիներ, տանիքը յետ գշինենք, չենե գրիվ պատրտի բիլլար անդեղ, տանիքը յետ գշինենք, հոգմիներ, բայց ըրին իրենց, ինչու համար գսիրեին իրենց բարեկամը, և գուզեին իրենց բարեկամին օրհնությունը տեսնել, և իջեցուցին Հիսուսին մեջտեղը։ Եվ երբ Հիսուսին գողքը գտնվեր, հրաշքը գադարվեցավ։ Եվ ոս կարևոր բանը կա, որ գուզեմ ձեր առջևը բերել։ Հիսուս նախ եւ առաջ անցին հոգին կբրգեոր։ Դեսնելով անցերը, դեսնելով հարադեվությունը, դեսնելով գամպքը եւ փապակը, որ կա անդեղ, գսե հավատքը, հավատքը այս մարդուն բրգեց իրեն։ Փրկության մասին գխոսիկոր, իրեն մեղքերը գներեկոր, սեոր կու մեղքերը ներված են, մարդիկ, որ հոն են պարեսիցիները, կսենք, որ ով է ասի, որ մեղքերը գները, և Հիսուս անոնց սրդերը գգարտագոր, բայց Հիսուս անոնց սրդերը գարտալ են վերջ, Հիսուս կտարնա և գսեկոր, այդ անցին, որ հոն է հարցում գարցնեկոր, ինչն է ավելի թյուրին, ասել մեգումը մեղքերը ներված է, չեն ասել մեգումը ար մաղճակալդ ոտքի էլ իրար մաղճակալդ եւ դունդ կնա։ Բայց գսե որ հավադակ, որ ասոր մեղքերը ներված են, ար մաղճակալդ եւ դունդ կնա։ Եվ անտամալույց ամինչապես ոտքի գելը մաղճակալը գարնե եւ դունը գերտա։ Ինչ դերը մեզի կսորվեցնե որ աստեղ, դերը մեզի կսորվեցնե որ աստեղ, վեր դերը մտահոգված է մեր հոգեկան վիճակով։ Դերը մտահոգված է, որ մեր մեղքերը ներված լան։ Երեկ ժողովին մեջ ասի եւ թույլ տվեք, որ գրտնեմ։ Հիսուս ամեն անձերը, որ բժշկեց, հետո ետ մեռան ամենար։ Նույնիսկ Ղազարոս, որ հարություն առել էր, Ղազարոս նորեն մեռավ, չաբրիր որ այսօր Ղազարոս։ Ուրեմն, այո, բժշկությունը կարևոր է եւ կհավատանք, կհրճակենք եւ կկարոզենք, որ դեր պետք ունենք, որ դերը տպնա մեզի եւ բժշկե, եւ աստծո փառք ունենք գալ ամեն բժշկությամբ, որ դերը կգադարի։ Բայց բժշկությունը, որ գաբրին այս աշխարհի համար է, մնաց այս ժամանակներուն համար է, բայց այդ ներումը, որ դերը մեր սրդերուն մեջ կբերե, երբ դերը մեր մեղքերը կները, երբ դերը դերոչը շնորհքով կստանանք մեղքի տողություն, փրկություն, աբաշխարություն կստանանք, այն ադեն Հավիդյան Հավիդենից գաբրինք դերոչքով եւ մեր կյանքը լման ցևով փոխված կդառնա։ Եղբայր քույրիկներ, մեր եկեղեցին դեսիլք ունի, նպատակ ունենք, խոսենք, կաշխատենք, գնենք, քանի որ գուզենք, որ մեր սրճանակը փոխվի։ Անոր համար հրավեր կուզեմ տալ ձեզի, ամեն մեկերնոտ, որչապ աստու փառք կուզեմ տալ, որ գուկակ, բայց նույն ադեն հրավեր կուզեմ տալ ձեզի, քանի որ այս եկեղեցին հիմնված է այդ պատճառի համար, որ աղ եւ լույս լա, ուր որ դերը մեզի տրած է, մեր ասկին մեջ կուզենք աղ եւ լույս լա, ինչպես պիտի լանք, երբ ամեն մեկերնից Քրիստոսի լույսը պիտգրնանք տարածել մեր սուրճը, երբ ամեն մեկերնից պիտգրնանք թե դերոճը, թե սպանները լանք մեր դուներեն ներսը, մեր կորզադեղին մեջը, մեր սրճադանգին մեջը, երբ պիտգրնանք քարոզել, այև պիտգրնանք վգայել, ինչ դերը պեր ըրազ է և ինչ դերը գադարազ է մեր կյանքերուն մեջը։ Վաղը ռադիո պրոգրամը կա, վգայություններ պիտի լսվին ամեն շաբաթ, ամեն շաբաթ երկու շաբաթի երկուն վգայություն մը կա, երեք շատ զորավոր վգայություն մը, երիտասարդները լսեցին, վարը
ինչպես դերը երդասարտիմը ցանկը նման ծևով փոխած է եւ գիտենք այդ ցանկը դարիներ աղոթել ենք այդ ցանկին համար եւ չենք երևակայել որ այդ ցանկը դերը օրը պիտի փոխի եւ ոչ թե մի անդեր այդ ցանկը փոխած է բայց այդ ցանկը դերը կգործածի այսօր իբրև առաջնորդ երդասարտության մեջը եղբայր քույրիկ մինա իրտուն քեզի ինչպես որես տուն քեզի գնահիս ես բադվելի նսածը լավ է բայց ասի ուրիշներուն համար է ես ուր մնացի ես ինչ մնացի ես ով եմ ես ինչ եղա ես դգար եմ ես թույլ եմ գուզեմ ցեզի սել հետեւյալը երբ Կալիֆորնիայի երկու շաբաթ առաջ հոնդեր գար անցերը ցեզի սյանցալ գրագի անցեր որ իմ ձնունտս իմ մանգությունս կիդեն եւ անոնց մեջ շադեր կան որ հետ չէին երևակայել, որ օրը Ջորջ Դաբոն դերոճը պիտի զարայի։ Հասով միան, երբ ինձի գտեսնեն, դերոճը պարկ ու դանկանուր գտեսնեն, որ իմ վարպետությունովս չէ, իմ գամքովս չէ, բայց դերոճը շնորքն է, որ մեջս գործածած է։ Անոր համար, երբ տուն քեզի գնայիս, մի սահմաներ դերոճը զորությունը քեզի նայելով, կուդգարություններդ նայելով, տուն քեզի մի սահմաներ, միսեր, Ոչ ես դեր մեկ մնեմ։ Երինձի չի գնար կործածել։ Եր միսեր ես բարգև չունեմ, շնորհք չունեմ, խոսել չեմ գիտեր կամ եւ այլն եւ այլն։ Կամ միսեր չեմ ուզեր դերը չի գնար, ես ինչ գրնամ անել ասկի ավելի։ Միսեր ադի։ Բայց բարձաբես դերոջ ցերկերուն մեջ քուանցը տիրմիան։ Ուրիշ բան մմիներ։ Դերոջ ցերկերուն մեջ քուանցը տիրմիան։ Ուրիշ բան մմիներ։ Սեդեր Ահա ես ոսեմ ցերկերուդ մեջը եւ ցկե որ դերը հետո իրեն ուզածը անե դերը իրեն ուզածը անե ցկե որ դերը քու ցանկը տասավոր է ցկե որ դերը քու ցանկը առաջնորդ է ցկե որ դերը քու ցանկի մեջը իրեն շնորհքը եւ իրեն սերը հայտնե շատ օրտնվեցա ուրբաթ երգոն երբ գինը որ հոն ներգայեր ասկե մեկ տարի առաջ ժողովի մեջ ներգայեր եւ հոնտեղ վկայությունը ստվի քարոզեցի եւ գոչ ըրի ավաշխարությամբ եւ ադանս արչեւ եկավ եւ երբ արչեւ եկավ ինձի սկսավ ասել ինչ պետք ունի իրեն ցանկին մեջ սավ ես ֆաբրիկա մոնեմ 600 կորձավոր ամեն սուրճս մի անտշտամ էներգան ամեն անցերը գուզենք որ կոմպանիս ինա ամեն անցերը գուզենք որ քար ու քան տլամ եւ անոր համար է որ եթե աստված կողություն ունի նա գուզեմ որ դերը տտնա ինձ ինձի դեր օրտնե ես արդեն հարցում մարծուսի սիտուն քու ցանկը դերոջ ցերկան մեջ դրերես սավ ինչս էլ գուզես սիտուն վերիստին զնազես Ոչ սով քրիստոնյա եմ, ասի եկուր անդեղ են սկսինք։ Այսօր հիմա քու ցանկը հանցնե դերոճը։ Եվ բարձաբես շատ բարձ աղոթք մարինք եւ իրեն դերը դերոճը հանցնեցինք իրեն։ Ուր է շահի եղբայրը հոսը գտարտմանը որ արդյոք։ Քանի երբ աղոթեցինք նայս անցին հետ վառնեգ զարայ գոր շահի եղբայրը իրարու հետ շահի եղբոր հետ աղոթեցինք իրարու հետ այս անցին համար Իզաբելը անոնա։ Եվ Իզաբելը Իրեն ցանկը դերոճը հայտնեց հանցնես այդ բահին եւ ոդկեի վեր հետ շլուրջ ունեմ ինչ եղավ Իզաբելին ցանկը դերին օրտնեց իրեն ֆաբրիկան ոդկի գեցավ փլավեց շլուրջ ունեմ եւ ուրբաթ երկունը իրեն հանդիպեցա Իզաբելը մեգեն մեկ կովս եղավ բադվելի դապո գուզեմ ցեզիսել ինչ եղավ մեկ տարի առաջ ինչ եղավ սավ գիտես ես 8 տարի է որ մեգումը հետ գաբրեի եւ 8 տարի է որ գուզենք զավակ ունենալ եւ զավակ չէինք ու գրնարկոր ունենալ սավ երբ ավաշխարեցի երկրորդ օրը ամուսինս ցերկը զուզեց եւ սավ մենք պետք է ամուսնանանք մեջ ասանք իրարու հետ ապրենք եւ երկու շաբաթ վերջ ես հղի եղա եւ իմ զավակ ունեմ նայր զավակի անունը Սամիել է աստո փարք ուզեմ տալ որ յանքս դերոջ անստազեմ Եվ թիմացս էր գնայի որ իրեն աչքերուն քույները փոխված էր լման քերեքցություն մղարուն լման դարբեր ծևերով հետո ես իրեն հարցուսի սի կոմպանիդ ինչպես կլագոր իմա սավ թեր գտարնա որ ամեն բան լուծված չէ բայց հոգս չէ քանի որ կոմպանիս դերոջը սերքին մեջն է առաջ դեպրեսիվ մեկ մներ պրոբլեմներով այսօր պրոբլեմներ դեռ ունի, բայց օրտնված մեկ մնա եւ խաղ մեկ մնա, քանի որ իրեն ցանկը դերոճը ցերկերուն մեջ հանցնեց, բարձավես։ Մի մտածեր, ինչ կգրնամ,
ինչ չեմ գրնար։ Միմի անմտածե, կյանքս դերոճը մեջ հանցնազեմ կամ ոչ։ Հաղորդությունի մի դիմոդենանք հիմա։ Եվ իր հիրավիրեմ, որ անցեր կան հովիվական խումբը, վարչությունը կա ինձի օգնե հաղորդությունը բաժնելու մեջ։ Եվ գուզեմ իսկապես դերոճ մեն գսկամ, որ սրդիս մեջ, որ այս հաղորդության բահը բացարիք բահ մտողլա ամեն մեկուս համար։ Եվ բահ մտողլա, որուն մեջը գյուրացնես քու անցեդ ներսը, դերոճը շնորհքը թույլ կուտաս, քեզ արդոնություն կուտաս դերոճը քեզի օրհնելու համար։ Եկ որ պետք է արդոնություն տաս դերոճը, որ քեզի օրհնե, դերը գուզե օրհնել, բայց դերը կսպասե, որ արդոնություն տաս իրեն, դեր այո, գուզեմ օրհնես ինձի, բայց հիմա տուն հաշիվ գնես որ, բայց դերոճը մոդենամն է, դեր ինձի պիտի ասպանը պետք է ցկես, ասպանը պետք է փոխես, կյանքը դիսիպլինի դակ պետք պերես և այլն, շիրակ է, բայց քու ուժերովը դժվար է, եթե դերը դերոճը ցերքին մեջն է կյանքը, դերոճը ուզումով, դերոճը շնորհքով, ամեն բան շատ ավելի թյուրին է, գիտեք ինչ համար, քանի որ դերը գսե, իմ լուծս ծերվրան թրեք, քանի որ իմ լուծս շատ ձանր է, նա թեթև է, դերոճը լուծը կուվրա, գիտես ինչ է լուծ, գիտես երկու գով և հողը գհերգեն երկու գենտանի, անոնց վիզերուն ռան պայդմը գտնեն խոշոր, որ երկու գենտանիները իրարու միացած լան և իրարու հետ աշխատին, և դերը գսեք, որ իմ լուծս կուվրա տիր, ասել է թե կու իմ լուծս վրա, ասել է թե իրարու հետ պիտի լան, անպաժան պիտի դառնանք, և իրարու հետ պիտի քալենք, և հաղթություն պիտի ունենանք, և դերը պիտի փառավորվի, անոր համար արք ու կյանքիդ վրան, լուծը, դերոճը լուծը, քու ուսերուդ վրան տիր այս առավոտ, սե դեր լուծի տակը գուզեմ որ մտնալ, գանե որ գուզեմ որ օրհնությունը կյանքիս մեջ կա, չեմ ուզեմ միան քրիստոնյա լալ անունով, բայց գուզեմ քրիստոնյան մալամ, որ իմ դունիս մեջը, դունիս սուրճը դարբերություն մը գբերեմ։ Շայ եղբայր քո մասիտ խոսես ակիչ առաջ, գիհիսես, այո, գիհիսես Իզաբելը, գտարտմանային, որ ասի, հա, հիմա գտարտմանային, որ ադգինն էր, չի տեսա, որ գտարտմանային ներողություն, այ լման փոխված, լման փոխված, լման փոխված, եւ գիհիսես ատ մարգարեությունը, որ դեր դեվավ, որ սա ուրախությունդ կոմպանի մեջ մի չի գտնասապկեց ծուրս, ճիշտ, գիհիսեմ, շատ լավ, այո, պարտերո, չեւ ճիշտ ադե, հիմա ճիշտ ադե, որ Գաբրիել խնդրեց օրը, որ մը կայցելե մեզի եւ գայ հոս Աստծո պարքին համար, պարտերո, ավետարանան հարաչ կերտա, ավետարանը կկալեգոր, եվ ուզենք իրեն անունը մեզարել, եվ իրեն բաշտել հոգիով և ժշմարդությունով, ամեն, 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 եկեք իսկ